գյուղերի մեջով որ գնում ենք շատ տեղեր կա սենց ճանապարհներ 30 տարվա պետության մեջ այսպիսի ճանապարհ չի կարող լինել այս ճանապարհը մեր արածի եւ չարածի մասինը հայաստանի հարաբերությունում այն օրը խորհրդակցություն ենք անում ընդամենը 7000 կիլոմետր միջպետական եւ հանրապետական նշանակության ճանապարհ կա ընդամենը 7000 կիլոմետր այսինքն ընդամենը 7000 կիլոմետր ճանապարհը նորոգած պահելը դա շատ մեծ խնդիր եւ պրոբլեմ չի Վերջին 2 տարվա ընթացքում մենք միջպետական, միջհամայնքային եւ համայնքային նշանակության 1000 կիլոմետրից ավել ճանապարհ ենք նորոգել եւ այդ ամեն ինչը ձեր աչքի առաջ է եղել